Երևանի Վարդգես Պետրոսյանի անվան TV 51 դպրոցն է։ Այստեղ աշակերտները սովորելուց բացի զբաղվում են նաև ակտիվ հասարակական գործունեությամբ։ Համլետը սովորում է 9-րդ դասարանում։ Դպրոցում հիմնադրել է ապագայի մարդիկ նախաձեռնությունը։ Ես շատ եմ մտահոգվում մեր երկրի խնդիրների մասին, բայց հասկացա, որ մտահոգվելը շատ քիչ է, պետք է գործել և այդպես ստեղծեցի ապագայի մարդիկ նախաձեռնությունը, որտեղ ներգրավեցի նաև ոչ միայն մեր դպրոցի աշակերտներին, այլ դպրոցների աշակերտները, որ նրանք նույնպես իրենց դպրոցի խնդիրները կարողան բարձրաձայնել։ Ապագայի մարդիկ տարբեր դպրոցներից մեկ գաղափարի շուրջ համախմբված աշակերտական նախաձեռնություն է, որում պատանիները գտնում և բարձրաձայնում են իրենց հուզող հարցերը։ Եվ հենց այդ հերթական հարցերին պատասխանելու նպատակով էլ դպրոց են հրավիրել ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Բաթոյանին։ Մեր խումբը, երբ եղանակները տականան մարտին, որոշել ենք, որ դպրոցի տարածքում կազմակերպենք ծառատունքներ։ Կազմակերպենք դասեր, հենց հատուկ օրենս գրքի ուսումնասիրման համար, իրավաբանների կողմից հենց թեկուզ։ Ներկա ժամանակներում շատ կարևոր խնդիր է կրթության համակարգի հենց հարցը, որպեսզի այն ավելի որակով դառնա, նրա մակարդակը ավելի բարձր լինի և ավելի հետաքրքիր անցնեն դասերը։ Որտեղ առաջին կետերից մեկը նպատակը տրանսերի խնդիրներն են, տրանսերի գործողությունները։ Ու այդ հարցերին պատասխանելու շատ ճիշտ Պատգամավորը պատասխանել է աշակերտների կրթական, սոցիալական և իրավական ոլորտներին վերաբերող հարցերին, քննարկել նաև նրանց առաջարկները։ Զրուցեցինք այն միջոցների մասին, թե ինչպես կարելի է պատգամավորներին կամ կառավարության անդամներին առաջարկներ ուղղել, հարցեր ներկայացնել, հարցեր բարձրացնել, և կարծում շատ կարևոր է, որ աշակերտները քաղաքացիական պատասխանատվություն ունեն և այդպիսի նախաձեռնություններով են հանդես գալիս։ Ապագայի մարդիկ նախաձեռնության անդամները երևանյան դպրոցներից են, սակայն կազմակերպիչները հույս ունեն, որ իրենց մասին լուրերը շուտով կտարածվեն նաև Հայաստանի մարզերով և նախաձեռնությունը կդառնա համահայկական։